ինչու՞ շնորհակ կոշիկ ունի, ինչու՞ պոչը շուն ունի, ինչու՞ ծագա քիթ ունի, ինչու՞ մատը պլանշետ ունի, ինչու՞ բրնակը պատուհան ունի, ինչու՞ տերան նակի թաշակելա, ինչու՞ քարը ունի մատանի, ինչու՞ պատը կով ունի, ինչու՞ մազակալ մազ ունի, ինչու՞ կոճակը լույս ունի, ինչու՞ գույնը ձյաբերք ունի, ինչու՞ ակը մեքենա ունի, ինչու՞ տաղեր նորորություն են։ Մենք հիմա կնկարենք սպիտակը ծծրաբանով, մենք նկարել ենք թարս բանալը, թարս հաճելը, մենք նկարելու ենք մեր օրինակ թարս բաները։ Ես կարել եմ կոզակը բլանշետ ունի։